Տավուշի մարզի նոյեմբերյանի տարածաշրջանի բարեկամավան գյուղը սահմանակից է ադրբեջանական 3 խոշոր գյուղերի։ 92-94 թվականներին այստեղ ընթացել են ռազմական գործողություններ, իսկ 94-ի մայիսյան հրադադարից հետո այստեղ խաղաղություն փաստացի չի հաստատվել։ Վերջին օրերին գյուղը ենթարկվել է գնդակոծության։ Տեսնենք, թե ինչ տրամադրություններ կան այսօր բարեկամավանում։ Երեկ գերում չեմ այդ գրակերյան մինյակերա դեշական վերիտան փակոչի կոմոդել գիտեմ տրավատակից եմ հանել ասինքա տանից սկսել եք գրակեր տանից ցավը գնամ շոստամ գուլեկերը վիդեոն կան տրանտիացա տամ ու չեն տալիս եթե սպոս վիճ չկան գերը մարշտի մնա մին ես չեմ մնա լախտ իմ տանը քնած գտա սպանը բայց չալի էս ամենամոտի պոստը նկատի ունես էս քնի պոստը եթե այդ պոստը վիկան գերը մարշտի մնա չէ չէ դու գիշերը հանգիստ ես քնում թե մտածում ես որ բանակը կանգնած, այսինքն վախ կա մեջդ։ Բանակ կանգնած ախպեր, բայց որ ռազմետկա մտնում է ինչ բանակ։ Կարած դրանից եմ կմտնում։ Մի քանի տարի առաջ մի եղի ամերա վեից էի տանը մտել ան կնոջ մորթել։ Ադրբեջանցի։ Ադրբեջանցի, բա մարդին տարան մարդին հետ տվի։ Ես չի դեռ տող գդնել։ Բայց մի ավելի հավար, ինչի՞ չափրամ։ Ճիշտ ասած 3 օր է անհանգիստ է համայնքի տարածքում այսօր կրակը դադարել է այսօր կրակոցներ չեն կունեցել 3 օր առաջ մոտավորապես ժամ 5-ի սահմաններում կրակը հերթեր են սկսվել համայնքի ուղությամբ մեր հայկական կողմի համարժեք պատասխանից հետո հակառակորդը կրակը դադարեցրել է այսօր ոչ մի կրակոց չեն կունեցել ոչ մի կրակոց չի լսվել, իսկ լուրերն այն մասին, թե համայնքի բնակչությունը տարհանվել է, բնակչությունը դուրս է գալի համայնքից, իրականությանը չեն համապատասխանում, իհարկե կան ընտանիքներ, որոնք անվտանգությունից ելնելով երեխաներին դուրս են հանել, բայց երևի թե այսօր վաղը էլի հետ կվերադառնան գյուղ։ Ճիշտ ասած առաջին անգամ չի մեր մոտ, որ կրակոցներ են լինում, հիմնականում ժողովուրդը սովորել է սովորական դարձել չնայած նրան որ ես վերջին մի քանի օր ընթացքում շատ ակտիվ են եղել կրակոցները իհարկե հասկացող մարդն ինձ թվում է կվախենա եթե ասենք գիտակցի դրա հետևանքները կվախենա երեխաները վախենում են իհարկե սակայն կարող եմ ասել որ մարդիկ իրենց բնականոն կյանքով են ապրում այսօր խուճապ որպես այդպեսին չկա հիմնականում յուրաքանչյուրն իր գործով զբաղված մոտավորապես 4-5 օր առաջ աշնանացանի հունձը ավարտեցինք, ոչ մի կրակոց չեղավ, հենց անմիջապես մի հողատարածքը ադրբեջանական դիրքի դեմ դիմաց է, բարեբախտաբար կրակոցներ չեղան, հաջող ավարտել ենք հունձը, հիմնականում կարող եմ ասել, որ պաշտպանության նախարարության ուշադրության կենտրոնում ենք, մարզբետը ճիշտ է արդեն 3-4 ամիսն է որ նշանակվել է, սակայն 3 ամիսա որ աշխատում եմ, մեկ անգամ գյուղ այցելել, ժողովրդի հետ հանդիպում ենք ունեցել, ճիշտ անենց էական տեսանելի հարց չի լուծվել, սակայն ստում է, եթե այցերը շարունակվեն, ստում է, որ այցե խնդիր կլուծվի համայնքում։ Ջրի խնդիր կա, իհարկե, չնայած կատարված աշխատանքներին, այսօր համայնքում ջուր չկա, բացարձակապես խմել ու ոռոգման ջուր չունենք, սակայն իֆադ ծրագրով փորձում ենք խորքային հոր ունենք, նորն են ուզում կտրեն, խորքային հորի միջոցով ուզում են ջրի հարցը լուծվի գյուղի։ Ոնց եք։ Լավ ցավը տա, դու ոնց եք։ Բարո Ժողովուրդ ջան։ Արա ես։ Գևոր ես ինչ ես անում։ Հաթուլ եք, է։ Չէ, հա, եկել ես կրվելու։ Բարո ձեզ։ Ոնց եք։ Ես Լալավերդուս եմ, հաճախ եմ գալիս դեր ես։ Ստե ժողովրդին տպավորությունը Երևանյան չէ, էլի։ Ես դե հաճախ եմ ելում, գիտեմ որ։ Եվ այդ հաճախ այցելություններից այցելություն ինչ է, ինձ այդ տպավորության մարդկանց կենսամակարդակը բարելավվում է, թե ոչ, եւ ընդհանրապես ինչ դժվարություններ եք տեսնում։ Ես պայծառությամբ մանավանդ այս բերքահավաքի շրջանով։ Պրոբլեմը մեկն է, որ իրանց այդ կրակոցները կարող է խանգարեն մերոնք այդ բերքահավաքի աշխատանքները կատարեն։ Թե չէ ժողովրդի մարտունակության մեջ, ոգու մեջ, մանավանդ տեսա նույնիսկ գյուղ մտնելուց փոքրիկ երեխեքը խաղում են,
Luine dovegum, nard din xagum, balot din xagum, tang mezi spoker baloit handi pressing. Walking casting, en tra majutune volka im Yerevan enkerneri mot kam hasrakutsyan mot, stegh lghi vor ishi astegh martik irants sovorakan aroyav vaprumen. Vor parom asvet etel enk khosum, artumutyunere pti aveli shatatsnen. Arten arvum a, bas hnaravoynes pti aveli metsastvi stegh ushalutyunen pti metselni. Eto mi khnti unenk, pti pashinyanere shat gan stegh. Harts stegh chmi ayn eli, samanapa gotis. Ramapa Shorjaner. Yerevanum chen gitaksum shateres. Ajishta Shorjanitsem zamaym gitaksum ser modikva. Vor der patrias men chi avarte, vor krakosten mish ternume. Ayes gyuvom orinak chka khmelu gyur. Pti anenk. Es amos vazem vor aveli pti ushat irenk samanapa gyugeri het. Irants khntinein pti aveli ushat irenk. Ev im aysel hez da yeshem vetsel kameranerov banov gamasik, am yasmin zhogorti et khusem. Եվ խնդիրները ճիշտ են, ինչ խնդիրներ կան, ինչ կան։ Օրինակ մի շրջանում խնդրեցին որ պատրաստեն որսորդական հրացաններ տան, բայց այնտեղ խնդիր կա, որ ոստիկանությունը պետք է ճիշտ են, որտեղ վտանգ կա, եթե հրացանները եթե տվեցինք, կարող են նաև արագ հայտնվի այլ մարդկանց ձեռքում կամ այլ բաներ անենք, դա էլ պետք է քննարկենք։ Բայց հարց, բացասած հարցը, իհարկե մենք պետք է Երևանում շատ ավելի ուշադ դառնանք եւ շատ լավ է որ դուք էլ բարձրացրեցիք, պարոն Մարսպետ, ինչ վիճակում է, ինչ պետք է անենք։ Մեծ ասերի հետ ակապած այդ բանը խմելու ջրի խնդիրը, խմելու ջրի խնդիրն ուրեմն դո բանում կոթիում մենք ունենք ջուր, որ փորձեցինք նախագիծ նախահաշիվ անենք, մոտ 100 միլիոն էր բռնում, որը որ արդյունավետ չի, համարյա 6 կիլոմետր ճանապարհ է, հիմա ունենք ուրեմն ջրհոր, որի իֆադի ծրագրի շրջանակներում կազմակերպում է այդ արվի, գյուղապետը արդեն այդ հաստատքային հարցերը ինչքան գիտեմ ընթացքի մեջ է լուծվում, հա խմելու ջուր կարանք ունենան կոնկրետ այդ ջրհորից, ջրհորն ուզում են նորը հին ունենք, չէ՞ որ չկա ընդհանրապես, կա ջուր, բնապահպանության 58 թվությունը կտա այս շաբաթվա մեջ, ուղղակի ես որ միջի լարված էր դրա համար չեմ եկել Երևան, դունա հետ ես հաշու ես է պատգամավորն է, որևէ խնդիր չկա, իմ դռները բոլորի համար բաց է, իմ օգնական էլ աստեղ ժիրար ամառները դու չնայած ես պարոն Մարսպետ հետ միշտ ուղիղ կապի մեջ եմ, մեր խնդրանքն էտա որ եթե նախագիծը ասենք սկզբնական շրջանում սխալ չգծվի, էլ աշխատանք չարվի, չէ դա իհարկե բայց գյուղացիների շահերից, հա ներքին ցանց ունեք, արդյունավետ հենց այդ ներքին ցանցը արդյունավետ չի, որովհետեւ հիմա այդ ներքին ցանցով մեզ չի հասնում, չեմ էլի ես ուզում եմ այդ բոլոր թաղերը ջուր ունենան թաղամասերը, ասել եմ այն ձևի նախագիծ ես անում, որպեսզի յուրաքանչյուր տունը ստանա այդ ջուրը, թեկուզ եթե հավասարաչափ էլ չստանան, գոնե ասենք ինչ-որ չափով ստանան, էլի ինքը խոստացել է, որ կան է դա, չգիտեմ, ինքը հաստատ ավելի շահ զարգացած գալի, կասենք էլ կպարտադրենք էլ կհանձնարենք, այս ջուրը բերվում է ժողովրդի համար, ձերտնտեսությունների համար է բերվում, եթե մեկին պետք է հերիքի, մեկին չհերիքի, անիմաստ է դառնում, անարդյունավետ, կավելացնենք անպայման այդ 1 կիլոմետր խողովակ, եթե նախատեսված էլ չլինի, ես խոստանում եմ, որ անպայման նախագծի մեջ ավելացնենք, եթե արած չլինի։ Մոտավորապես այս ծրագիրը կարող եմ հարցնել գյուղապետին, որ քանի որ լավ խումբը հավաքվել եւ պատասխանատուների, ես որոշեցի իմ սփյուռքային բարեկամներին խնդրեմ մի 10,000-ի կարգի գումար ասցին, կաչա տանենք այդ վերի թաղին, հետո եթե բայց դուք դա կարող եք անել ծրագրի մեջ գցվել, հա ուղղակի ուզում եմ մի անգամ էլ գամ այդ ծրագիրը իրականացնել, դուք ամեն դեպքում ֆինանսի խնդիրը լինի, մենք էլ կարող ենք ազգանջով ոնց որ կարգտարված գյուղերի համար հավաքեցին, մենք կնայենք եթե տենանք լավ ճիշտ գումարի խնդիր կա, մենք էլ կարող ենք պատգամավորներին խնդրենք, առաջարկենք եւ կարծում եմ որևէ պատգամավոր ընդդիմություն թե իշխանություն ստեղ մի խնդիր չկա, էլի բոլորն էլ իրանց ներդրումը կունենա, մանավանդ աշխատավարձները հիմա բարձրացել է, կարող են ավելի մի քիչ ավելի լավ հանդես տեղից էլ չէ, վերջի կրակոցը ես իշխանում եմ, այ օֆիցիալ ասում եմ, միջև վերջի կրակոցը հիմա ես եկել եմ, շրջանում եմ, գիտես իմ ընդդիմադիր դիրք որոշումը, գիտես որ չնայած մեր ընկերությանը ես հակառակ բևեռում եմ, բայց միջև վերջի կրակոցը ես իշխանամ այդ սահմանի բերան, հակառակ բևեռես որ նայես ավելի բևեռ չկա էլի սահմանի վրա, ասենք մենք ընդհանրը դες ես իրանք ուղեկցում եմ ինչի համար, նայev քո նման հիմի շատ լավ է որ դու ասում ես, ուրիշ որ դովեղ են գնում, ես էլ էի չէ բզում եի ասում եմ պարոն Շարմազանով, պարոն Մարտրեցինց խնդիր, պարոն Անտոնիա, վերջապես մեկ էլ ասենք այս բանը, էլի օրինակ տողը շմարձում 50 սահմանամերձ համայնքա պետք է սրան վերջ դրվի, էլի ընդամենը 5 համայնք ունի, 5-6 համայնք, եթե օրենս դրորեն այդքան կարգավորի չէ այդ հարցը, օրինակ օրենս դին ասե ցեզ մատ աղես 62 համայնքում 5 համայնք, այսկականից ասենք ճիշտ նայենք, այդ 5 համայնքն է որ սահմանամերձ է, ասենք
Amen, hamen pet karan. Մենք մենակ դով եղնու, էսա էլի, չէ՞, որ հիմնական կրակի տակ։ Ոսկե պարը մենք։ Ոսկե պարը։ Դե հա կոթի վրա էլ են կրակում, բայց հիմնական կրակում են դովեղի, ոսկե պարի, մեկ էլ բարեկամավան։ Հայաստանի սահմանից գալիս ենք, բարեկամավան։ Հա։ Դովեղ։ Հաջորդը գալիս է, բարեկամավան։ Կոթի, ոսկեվան, բաղանիս, ոսկե պար։ Այս 7 գյուղերը կարանք ասենք կրակի տակ են, բայց ես գյուղը ամենամեծ կրակի տակն է։ Դա տեսեք, ես մեր գյուղի անունը չեմ տալիս, ամենից վտանգավոր սա է։ Բայց ես գյուղն էլ ապե։ Հիմա ես գնացել եմ այնտեղ։ Դովեղն էլ հենց սաղ արտերը, գեղամիջ են այն ձորի տակի տները։ Դե շիկավ խփում եմ։ Շատ ճիշտ էլի ասում։ Այս ավելին ասեմ։ Որ ցույց տեր։ Այս է սեփածը մտածում։ Ես դեզ ավելին ասեմ։ Այդ իրոք այդ կեղծ բան էլի, որ ասում են սաղ սահմանամը սուտ է։ Իսկ Շամշադինում նախքին Բերդում ասեմ, որոնք են որ սահմանամերձ։ Չինարնա։ Չինարի։ Այգեպար։ Մովսես ներքին կարմրախ։ Մնացածը հեքիաթ է։ Ասենք այդ Կարելիա ինչ որ իմաստով էս դա։ Բավուն ընդեսքի պոստեր էլ չկան, գիտես, դնում են, հա։ Եթե մենք հանրապետություն ունենանք այդ ցանկը, ոչ թե 152-100 համայնքով սահմանամերձը, հաստատ մեր պետությունը վիճակի խնդիր լուծի համայնքներում էլի, ոչ թե գործիքով։ Այո։ Գալուս իրար երկափում ես մի հատ նստենք սա հարցերը նայենք։ Մեկ էլ եթե բան կլինի հայտարարությունների ժամ կա բանկա այդ պատգամավորներին կխնդրեմ նաև դրանք առատար։ Եվ մենք հնչեղություն կտանք, եւ նաեւ ներքին բաներ խողովակներով կաշխատենք մեր գործընկերների հետ։ Ուրեմն ասենք մարդիկ կան ասենք ուզում են զենք ունենան, այդո 5 տարվա որսորդության անդամ օրենքը դա է պահանջում։ Գարիկ, այդ զենքի խնդիրը մի քիչ բան է, էլի, վիճելի խնդիր, պետք է մեխանիզմը ճիշտ գտնենք։ Ոնց անենք, որ համ զենք ունենան, համ վնաս չլինի, համ հանցագործի ձեռքը զենք չլինի, համ Երևան պանիկա չլինի, այդ զենքը պետք է ուշադիր անենք, էլի, ոնց անենք, որ այն ձև անենք։ Դե Թաթուլի շո մի հատ հետաքրքիր այն ժամանակ 92-94 թվականներին մարդիկ այստեղ մարդիկ շատ կան էլի, որ մասնակցել են այդ թվականներին մարդիկ եկել են զենք ստացել, համարով զենք հայել են իրենց գրանցած։ Հիմա տես, տարբեր պարոն Մարսպետենլակում, մեր պարոն Հակոբյանը հետաքրքիր բան ասում, ասում է կամավորականներ ստացենք, իրեք օրով գնան բանակի հետ, անեն, հետո էլի գան, հետո մյուս օրը նրանք են։ Կա այդ առաջարկը, կա առաջարկը համատարած զինել, ես դրան մի քիչ չի համատարած։ Բան չեմ անում, ես բան նրան երկու խոս չի, ու մի 10-20 հատ զենք էլի։ Բան կա, որովհետև մեր համայնքը միշտ մենք ենք պաշտպանում։ Միջավայրը վերջին ժամանակներս որ բանակը ստեղծել են, մենք ենք պաշտպանում։ Այս մարդիկ, որ ասենք չափազանց մարդիկ են, ինչ հետ միասին, բոլորս գնացել են ոչ թե կանգնել։ Հիմա գիտեք ինչն է վիճելի հարցը։ Վիճելի հարցը նա է, որ մարդիկ են եկել, ասենք իրանք են պաշտպանում, ես անզոր մարդ եմ։ Այն մարդը անզոր մարդ է, նա ոչինչ չի կարանի։ Բայց հիպտի անզոր ունենք, չի կարելի մեզ ավտոմատ տալ, ասենք մենք ինքներս այն ժամանակներում բախի չենք մարդ սպանում, քիչ ենք մենք տալանտալի։ Պարոն Մարսպետ, այդ հարցը քննարկել ենք։ Մեխանիզմներն են քննարկում արդեն, որ տեսնենք ոնց ենք անում, որ օգտակար գործողությունների գործակիցները մաքսիմալ լինի, էլի, որ արդյունավետ լինի։ Հայրիկ ջան, սրա խնդիրն է, ախպեր ջան, այդ խնդիրն է, մի հատ կքննարկենք, կնայենք, ներս չէ՞լի, որ մենք ձեզ վստահում ենք, գիտենք, որ ձեզ ոչ մեկ չի ասում, դուք մենք միջև զենքը կվերցնենք, հասարակության համար մենք արդեն տարածքում կառնավոր զորամաս ենք ունեցել, գիտենք, որ սաղս էլ պաշտպանել ենք, սաղս էլ դուրս ենք եկել փոստի, բայց ես պահին դրա կարիքը չկա։ Ես դուխով եմ, բայց եթե ձերս մի հատ զենքը լի, չէ, քարի դարը չի տապորովել։ Հա դե մի ձերս տապորա, ինչ պետք է, բանակ ունենք, փարկած։ Մի բան ասենք, այլ երկու փոստի արանքով դիվերսիա կարա գա։ Բանակից շատ գոհենք, զրի չկա, չենք բողոքում, հաստատ համոզված ենք, որ բանակ ունենք։ Բայց եւ գիտակցում ենք, որ ամենահզոր պետությունն էլ դիվերսիայից պաշտպանված չի։ Դիվերսիայից պաշտպանվելու մարել, ասենք պետք է ալի էլ, ասենք թաղամաս։ Համամիտ եմ 100% ով հոգեկան հիվանդին չի կարելի տալ։ Իսկ գիտեմ։ Ջոն ջան, Ջոնի գեր, ճաուն, Ջոնի ջան, հիմա մենք նույն բանը 6 անգամ կկննենք։ Ճիշտ է, ճիշտ։ Պրոբլեմը կա, պրոբլեմը պետք է լուծում ստանա։ Տաբեն մոտեցումներ կան, կքննարկենք, կտեսնենք, էլի ո՞նա ճիշտ։ Շնորհակալ ենք, շատ շնորհակալ, որ դրական լավ բռնումով եք մոտենում։ Լավ մոտեցում եք։ Մենք բռնումով ոնց չմոտենանք, մեր հողը ջուրն է, մեր հայրենիքն է, մեր մենք կանգնած ենք գնել մեր։ Ես ստեղ բացակայել չեմ, իմ բացակայությունը 2 տարի բանակն էլ ես ստեղ բացակայել չեմ, նպատակել չեմ։ Հələ, այն պատրաստի ժամանակում ջերին ավտոմատ էլ բանահին տարի չեղավ։ Հատենը մով ասեմ, չնաչ։ Էդ կարող է հնարավոր։ Ավտոմատ մի տեղ դրանց ասած։ Դեմ ես մելիցայից գրել եմ ավտոմատ, ես իմ ավտոմատ էլ ասեմ։ Բաներ կա էլի։ Բայց մի օր ենք, կարող ենք ով դենց ասել։ Չնաչ մեզ։ Բան չենք ասում, բայց 92 թվականին
միլիցիայից ստորագրությունով ավտոմատ եմ ստացել։ Լավ է, սա։ Այն վաղ կարիքը լա ստացել է, սորել է կարիքը չունի։ Որ ուժեղ բանակ ունենք մենք, որ դրախնդիրը չունի։ Ընդունում եմ, որ ուժեղ բանակ ունենք ես։ Գիտես, մի ծայրա է, դոստոր ունա ծայրա է։ Վայո, ծոր ծումար, վայո, ծորնա ծայրա է։ Ամեն հիմար, որ գեղացուն ուզում ես խոսացնել, ասել դի զենք։ Շշանամ հանեմ կրակեմ։ Այդ պոստի կանգնածներ չէ գարանտիան ունի։ Մի պետությունը պետք է ճիշտ չէ։ Դրան բանկ անեն ուղղակի մեզ իսկապես դեն կապի։ Այդ պոստը դարձի չեմ ցակել միջևի։ Այդ պոստի կանգնածներ չէ գարանտիան։ Հա, հա, դու չէ, դա։ Ամեն դեպքում սորս ձեռը զենք կապի դեր գարանտիան։ Ես ասեմ, եւ պարոն Մարսպետը եւ ընկեր Անտոնյանը մեր գեղը պոստի են կանգնել։ Գիտեմ, գիտեմ, ես լավ գիտեմ։ Դե մի էսօր էլի խոսակցումն էլ ավ։ Պարոն Անտոնյանը երևի իր աշխատանքի մենք Շարմազանովին խնդրել ենք։ Բնույթով երևի կունեներ զենք, բայց պարոն Մարսպետին զենքը որտե՞ղ ու եկել է։ Այն ժամանակ նա չպետք է զենք ունենա։ Մենք Շարմազանովին խնդրել ենք նախագահի հետ խոսի այդ հարցով, ինչ որ կատեգորիաներ, ինչ որ բաներ, ինչ որ զսպող մեխանիզմ կստեղծեն, իհարկե կտան ձեզ բան չէ, հաստատ կտա։ Գիտեմ որտեղ եղեն, հագին չէ կտա, մեր չի։ Հաստատ։ Իրանց դիրքորոշումն էլ է հասկանալի ձերն էլ։ Ես դեռ հասկանում եմ։ Պետք է բերել ինչ որ մի կետի, որ քեզ տան, այն մեկին այն իմ նման խմող մարդուն զենք չտան, քեզ տան։ Համաձայն եմ, բայց այս մարդի ձեռը 5 տարի էլ է, խաթա չի ելել։ Քի պետք է հմիլի։ Ավելի չափահասա տարալավի տարիք մեծացել է։ Կարա եւալի հարց է, բայց ուրիշ բանա, երբ որ դու մեխանիզմի մեջ ես լումա, ոչինչ, դու պատահում ա մի ամենակարգին մարդուն պաշտոնյան նշանակում կաշառք ա վերունում։ Ոսեմ, չէ, հա։